Եթե մեր հոգևոր կառույցը ազգային լիներ, ազգը իր շուրջ կհամախմբվեր ինքնաբերաբար։ Եսակենտրոն մի հաստատություն է, փորձում են հեքիաթներով ու հրաշապատումներով կերակրել, խաբել սեփական ազգը, մոլորեցնել։ Մենք պետք է բուժենք այս կառույցը։ Այս կառույցը հիվանդ է։ Խնդիրը քրիստոնեության մեջ չի առհասարակ։ Խնդիրը հայ առաքելական եկեղեցու մեջ է, որ իր պատմության ընթացքում երկու անգամ հայ պետականություն է գերեզմանել։ Ուղղակի կարճ միացում են տալիս պետությունն ու հայ առաքելական եկեղեցին։ Սա պատմությունն է փաստել։ Սա օտարին ծառայելու վարժված կառույց է։ Բոլոր մեզ նվաճած ազգերը հանդուրժել են հայ առաքելական եկեղեցին, որտեղ հլու հնազանդ ծառայել է։ Իրենք իրենց այսօրվա սնունդի համար իրավունք չունեն ազգի վաղվա կյանքը անորոշության մատնեն։ Մեր եկեղեցին երբևէ չսովորեցրեց, որ պետք է ապրել հանուն հայրենիքի։ Հանունները շատ կարևոր են։ Մեզ միշտ սովորեցրել է դարեր, որ պետք է ապրել հանուն խաչի։ Իսկ խաչը հայրենիք չունի։ Եկեղեցին լույսը պետք է լինի, ոչ թե խավարը։